սիրելի բարեկամներ, հարազատներս, գեղեցկուհիներս, այսօր շատ համեղ տորթ ենք պատրաստելու։ Մինչև վերջ դիտեք, որովհետև մանրամասն եմ բացատրելու, անհնար է, որ ինչ-որ մեկի մոտ չստացվի։ Տորթ Ferrero Rocher, ամենահամեղ տորթից մեկը ես այս տորթի համար եւ Ռաֆայելը տորթի համար գժվում եմ։ Մեկ է Պրագան, երեք հատ տորթ է, որ ես երբեք չեմ հրաժարվում, իմ ծննդյան օրերին միշտ պատրաստում եմ այդ տեսակներից մեկը։ Բաղուց է չեմ պատրաստում, այսօր որոշել եմ պատրաստել։ Սկսում ենք սիրելիներս։ Շերտերից մեկը բեզեյով շերտ է լինելու, հիմա սկզբից դա ենք սկսում, որպեսզի ավելի հեշտ ու արագ լինի։ 4 հատ ձվի սպիտակուցներ են։ Դեղնուսները առանձնացրել եմ, այստեղ մեկ ուրիշ ամանի մեջ է, հետո ենք օգտագործելու։ Պետք է սկսենք հարել մի փոքրիկ աղ, աղի հետ, եւ աստիճանաբար պետք է ավելացնենք շաքարավազը։ Սիրելիներ, շաքարավազը 200 գրամ է պահանջվում, բայց ես օգտագործելու եմ ընդամենը 150 գրամ, որպեսզի մի քիչ քչացնեմ շաքարավազի չափը։ Դուք եթե սիրում եք ավելի շատ քաղցր, կարող եք շատ քաղցր անել։ Հիմա սկսում ենք հարել։ Ես մի քիչ արդեն այսպես փրփրում եմ, սպիտակում եմ, սկսում ենք աստիճանաբար ավելացնել շաքարավազը։ Մոռացա ասեմ, որ լավ կլինի ձուն օգտագործեք սենյակային ջերմաստիճանի։ Վերջ, հարիչը իր գործ արեց, վերջացրեց։ Հիմա սիրելիներս, կողքեմ դեմ սպիտակիցը։ Այստեղ ունեմ 300 գրամ պնդուկ եւ նուշը արդեն նախորոք մանրացված վիճակում։ Դու կարող եք օգտագործել ցանկացած ընդեղեն։ Ճիշտ է, լավ կլինի ոչ լինի ամբողջովին պնդուկ, բայց որը ցանկանում եք, դա էլ օգտագործեք։ Միևնույնն է, շատ համեղ է լինելու եւ ունեմ 50 գրամ օսլա, կարող եք շատ հանգիստ օգտագործել նաեւ ալյուր, ոչ մի խնդիր չկա, բայց մաղով անց ենք ասնում, որովհետեւ օսլան գնդիկներ ունենալու հատկություն ունի։ Այսպես ենք անում, խրեցուցիչը նույնպես, իմ մոտ 2 թեյի գտալ խրեցուցիչ է, ու մի փոքրիկ այսպես անց ենք կացնում, մի անգամից ավելացնում ենք ընդեղենին, որպեսի ավելի հեշտ ու ավելի ճիշտ լինի։ Ջեռոցն էլ նախորդ միացնում ենք 160 աստիճան, սա սովորական բեզե չի, սիրելիներս, որ 100 աստիճանում չորացնենք, սա հենց բիսկվիտի նման ինչ-որ բան է ստացվելու, շատ արագ է թխվում է, 40-50 րոպեում, կախված ում ջեռոցը ինչպիսին է։ Մի հատ սա սենց լավ խառնում ենք, որպեսի լավ խառնվեն բաղադրիչները, եւ ավելացնում եմ հենց մի անգամից, բայց իհարկե մի քիչ խնամքով ենք աշխատում, որ չփչացնենք։ Ցանկության դեպքում կարող եք նաև վանիլին օգտագործել։ Ես վանիլին չեմ ավելացնում, որովհետև ընդեղենը բոված վիճակում է, հենց իր անուշ բույրը պահելու համար վանիլին չեմ ավելացնում։ Իհարկե կրեմի եւ շոկոլաթե բիսկվիտի մեջ ավելացնելու ենք վանիլին։ Հիմա զգուշությամբ վերև ներքև այսպես խառնում ենք։ Ռոցիս թավայի չափը 30-40 սանտիմետր է, բայց բեզեն թխելու ենք կես չափով, այսինքն մեզ հարկավոր է կեսը։ Հիմա ես ամբողջը կավելացնեմ եւ կես չափով կտարածեմ, այդպես ավելի հեշտ է, որ հետո շոկոլաթե բիսկվիտը կիսելու ենք, իր նույն չափով լինի։ Ճիշտ է, մի քիչ ընդարձակվող է, բայց կապ չունի։ Այսպես, տեսեք, կես չափով տարածեցի։ Վերջ, սիրելիներս, ուղարկում ենք ջեռոց, ջեռոցս արդեն միացված է, 160 աստիճան, վերև ներքևը միացված, եթե օդափոխիչ կա, դա էլ միացված, չի խանգարում, մոտավորապես 40-50 րոպե, մեզ պետք չի 4 բեզե, սա սովորական բիսկվիտային ավելի շատ ալյուր է պահանջում, ընդեղեն է պահանջում, բայց շատ համեղ շերտ է ստացվելու։ Հիմա ուղարկում ենք ջեռոց եւ շարունակենք թխել կամ մի շերտը կամ էլ կրեմը, տեսնենք որն ենք անում։ Սիրելիներս, պատրաստում ենք կրեմը, մինչ մեր շերտերը պատրաստ կլինեն, ինչ ենք անում, մեկ ձու ամբողջական ձու է, մի լավ այսպես խառնում ենք շաքարավազի հետ, 150 գրամ շաքարավազ է, դեր շաքարավազը միշտ էլ ասել եմ, դուք եթե շատ քիչ ինչպես ցանկանում եք, ըստ ցանկության է, ոչ մի բանի չի խանգարում, բաղադրատոմսը կրկին լավ է ստացվում, շաքարային վանիլին կրկին խառնում ենք, օսլա ենք ավելացնում 2 ճաշի գտալ, 2 այսպես լավ ճաշի գտալ,
Կարող եք նաև ալյուրով պատրաստել, ոչ մի խնդիր չկա։ Պարզապես օսլայով կրեմ ավելի նուրբ է, ավելի համեղ է, ինձ ավելի շատ է դուր գալիս։ Շատ արագ է պատրաստվում, հենց սկսում է երալ, արդեն պատրաստել եմ։ Եվ ավելացնում եմ կաթը, սիրելիներս, կաթը 250 մլլ է։ Սառը սովորական կաթ է, չեփված վիճակում։ Դնելու են գազօջախի, նոր երացնենք։ Դնում են գազաճախի, անընդհատ խառնում ենք, սպասում ենք մինչև լավ թանձրանալը։ Սիրելիներս, ես հիմա կմնամ գազօջախի մոտ, անընդհատ կխառնեմ։ Հիշեք, օսլայով պատրաստվող կրեմները հենց սկսում են երալ, անջատում ենք, որպեսզի հետո չջրիկանա, որովհետև իր հատկությունները կորցնում է, իսկ ալյուրովը մի քիչ ավելի երկար պետք է եփենք, որպեսզի ավելի համեղ լինի։ Այդ տեսեք, սկսում է թանձրանալ, սիրելիներս, հենց թանձրանում է, արագ արագ այսպես խառնում ենք ու շատ շուտ անջատում ենք, որպեսզի ինքը լավ թանձր մնա։ Հետո թողնում ենք հովանա, որպեսզի սերուցքով բացենք, համեղ կրեմ ենք պատրաստելու, վերջ, տեսեք, հրաշք ստացվեց։ Կրակ անջատում ենք, լցնում ենք ապակյա տարայի մեջ և թողնում ենք, որպեսզի սառի։ Կրեմը թողնում եմ սառի, հենց սենյակային ջերմաստիճանում, կամ էլ կարող եք սառը տեղ դնել, ես անընդհատ խառնում եմ, որպեսզի կեղև չկապի, այսպես ավելի շուտ է ստացվում, գլուխ գալիս։ Սիրելիներս, 4 դեղնուցին, դուք արդեն գիտեք ինչ դեղնուց է, մեր սպիտակուցների դեղնուցներն են, ավելացնում ենք 2 հատ ձու, պատկերացնում եք Իտալիայում տնական ձու, մեր քավորն է մեզ տվել։ Եվ սկսում ենք հարել, մի փոքրիկ հարելուց ավելացնում ենք կրկին 150 գրամ շաքարավազ, վերջ, 4 դեղնուց 2 հատ ձու, լավ էլ հարվել է։ Սիրելիներս, ավելացնում ենք 200 մլլ կաթ, կարող եք մածունով էլ պատրաստել, մեկ բաժակ 200 մլլ-անոց մածուն օգտագործել, բայց այս բաղադրատոմսը կաթով է, ես կաթով եմ անում։ Ավելացնում ենք 4 ճաշի գծալ կակաո, մեկ, երկուս, այնքան լավ որակ ունի այս կակաոն, 3, 4, լավ լիքը ճաշի գծալ, և ավելացնելու ենք 8 ճաշի գծալ ալյուր, 2 թեյի գծալ փխրեցուցիչ, կամ էլ 1 թեյի գծալ սոդա, և խառնում ենք։ Վերցրելներս, եթե նկատեցիք, խմորը ոչ կարակ, ոչ ձեթ, ոչինչ չի պարունակում, ոչ էլ կրեմի մեջ ենք օգտագործելու, այս խմորեղենը առանց ձեթի, առանց կարակի է։ Տապակի չափը 30-40 է, արդեն սկզբից նշել եմ, սիրելիներս, բեզեի շերտը կարելի ասել պատրաստ է, հիմա կհանենք և կտեղափոխենք այս մյուսը, իսկ սա կթխվի ընդամենը 30 րոպեում, նույնիսկ ավելի շուտ, կախված է, նորից ասեմ, ձեր ջեռոցի չափից, թխելու ենք 180 աստիճանում, վերև ներքևը միացված։ Սա է մեր շերտը, զգուշությամբ թխտից ազատվում ենք, պահում ենք որպիսի սառի և սպասում ենք մնացած աշխատանքներին։ Սիրելիներս, բեզեու շերտը պատրաստ է, տեսեք, շոկոլատով շերտը է պատրաստ, ընդամենը 25 րոպեում արագ-արագ պատրաստվեց, թողնում ենք, որպեսի սառչեն, եթե ովի կրեմս արդեն սառել է, հիմա ինչ պետք է անենք, ունեմ 250 մլլ սերուցք, ընդամենը պետք է հարենք և միացնենք, ովքեր որ դիտել են իմ տեսանյութը կրեմ դիպլոմատի, պլոմբիր կրեմի, ինչպես ուզում եք անվանեք, արդեն երևի ծանոթ են այս կրեմի։ Հիմա սկսեմ մի քիչ հարել սպիտակուցը, երբ որ արդեն պնդանա, քիչ-քիչ կավելացնենք նաև եփովի կրեմը։ Կամ մեկ գդալ ուղարկում ենք եփովի կրեմին, կրեմը մի քիչ թուլացնելու համար, որովհետև տեսեք ինչ ձիգ, լավ, ծանր կրեմ ենք ստացել, կամ էլ այսպես, քիչ-քիչ ուղակի ավելացնում ենք սերուցքին, հիշեք, քիչ-քիչ։ Վերջ, կրեմս պատրաստ է, սիրելիներս, կարող ենք հավաքել տորթը։ Բիսկվիտը պետք է բաժանենք 2 մասի, ես հիմա այսպես կանեմ, որ մի քիչ ճիշտ լինի աչկաչափով, հետո կհավասարեցնենք եզրերը, որպեսզի ավելի ճիշտ ստացվի։
Վերջ, ես իմ հավասար շերտերը ստացա, իսկ մնացածը որը հավասարեցրել եմ, ուղակի կտրատելի եմ, ներսերից դնեմ համեղը ստացվելու, ամեն ինչ կարող ենք մեր ձեռքերում է։ Հիմա հերթով բոլոր շերտերը գեղեցիկ կրեմապատում ենք, սիրելիներս տեսեք հիմա արագ-արագ աշխատում ենք։ Սա էլ այսպես, բայց դեռ չենք վերջացել սիրելիներս, ջնարակ եմ պատրաստել, արդեն սառել է, սորական շոկոլադ եմ հալեցրել, կաթով, այսպիսի տեսք ունի, դուք ինչ ցանկանում եք, ուզում եք շոկոլադ հալեցրեք, ինչ ուզում եք արեք, ինչպես ուզում եք արեք, այսպես հիմա կտարածենք, այսպես, ուղակի հրաշք է այս տորթը։ Եվ զարդարելու համար ընտրեք դուք, ես հենց Ferrero կոնֆետներով կզարդարեմ և պնդուկներով, ինչպես որ լինում է իրականում, սիրելներս, տեսնենք ինչպես ենք անում, յուրաքանչյուր կտորին, եթե աչկաչափով հաշվեն, որ քանի կտոր է կտրվելու, ինչպես կլինի, ամեն դեպքում հիմա այսպես դնում ենք, հետո կերևա։ Վեր, սիրելներս, տեսիք ինչ տորթ ենք ստացել, ուղարկում եմ սառնարան, թողնում ենք մեկ ժամ, երկու ժամ, ես չգիտեմ երբ եմ կտրելու, գուցե ավելի շուտ, այդ ձեզ խորհուրդ եմ տալիս մի քիչ պահեք, որպեսզի ինքը լավ, համեր իրար գան, կրեմը, շոկոլադը և այլն, հետո կտրենք և անուշանենք։ Տեսեք սիրելիներս, որքան գեղեցիկ ստացվել է, սա տորտ չէ, սա մի հրաշք բան է ու շատ համեղ է երևում սիրելիներս, անպայման պատրաստեք, հրաշք է պարզապես, բաղադրատոմսը կթողնեմ ներքևում, անպայման դուք հետ պատրաստեք, եթե լավ տրամադրվեք, արագ-արագ է պատրաստելու, կարող եք նույնիսկ բեզեի շերտը մեկ օր շուտ պատրաստել, հետո մնացածը պատրաստել կամ կրեմը նախորոք արեք, պատրաստեք, հետո մնացածը։ Ես հիմա կփորձեմ սիրելիներս, կասեմ համ ինչպիսին է, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել, իմ տեսանյութերը դիտելուց, եթե ձեզ դուր են գալիս, լայք է դրեք, գեղեցիկ մեկնաբանությունները ձեր կողմից, իսկ շատ համեղ տորթերի և համեղ տեսների բաղադրատոմսերը իմ կողմից, սիրում եմ բոլորիդ, գրկում եմ բոլորիդ, կտեսնում ենք հաջորդ տեսանյութին, սա շատ է։Ընտիր եմ, չտիր եմ մեկ կտորով կբավարարվել, թե ոչ։